Բարիերկո եթերում Post-Scriptum հաղորդաշարն է։ Ֆորշլակ՝ մեղեդիական զարդարանքի տեսակ, ամենափոքրիկ հնչյունը, որը այս պարագայում շատ մեծ նշանակություն ունի։ Այսօր իմ հյուրն է Երևանյան երկարվեստի ամենավառ գույնը՝ Ֆորշ Վահան Գևորգյան։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Գիտեք, ինձ համար Միացյալ Նահանգները, չգիտես ինչու, դարձել են շատ հաճելի հանդիպման վայր, եւ ես այստեղ առիթ եմ ունենում հանդիպելու Երևանցիների եւ Հայաստանից ժամանած մարդկանց, ում երկար ժամանակ չեմ տեսա, եւ ինձ դա ոգեշնչում է, ուրախացնում է եւ շատ հաճելի փաստ է։ Ինձ էլ շատ ոգեշնչեց եւ շատ հաճելի փաստ էր, որ այս ստուդիայում քեզ հանդիպեցի։ Հա, ես էլ եմ շատ ուրախ, որ մենք հնարավորություն ունենք զրուցելու։ Հուսամ եք փոքր կանկեղծանանք այսօր։ Ոնց կսես։ Ինչ լավ։ Ժամանել եք Միացյալ Նահանգներ, ինչու։ Կազմակերպել համերգների մենահամերգները, երկու մենահամերգ ունեի ի սկզբանե, բայց բազմաթիվ խնդրանքներով դարձավ 3, որտեղ շատերն են ցանկանում, բայց տեղ այդքան շատ չկա դրա համար, 3 տեղ ավաժանվել։ Դա բացի դա ձեզ շատ են սիրում եւ շատ սպասված համերգներ են սրանք։ Դուք բավականին երկար ժամանակ այստեղ չեք հանդիսացել։ Հա, 10 տարի առաջ եմ եղել այստեղ։ Դες կարոտել են։ Լավ։ Ես ուզում եի խոսել ձեր անցած ուղու մասին, այնպես է ստացվել ձեր կյանքում, որ ճակատագիրն է ձեզ բերել դեպի երաժշտություն։ Հա։ Մի մանուկ, որը պետք է դառնար նկարիչ, բախտի բերմամբ շատ տենց պատահական ինչ-որ հա հետևանքներով դարձավ երաժիշտ։ Երբևէ չեք ափսոսել։ Չէ։ Իհարկե չեմ ափսոսել։ Ամեն ինչ ընթացել է իր բնական հունով, ոչ մի բան չի խախտվել։ Բացի դա, նկարչությունը կարծես թե միևնույնն է մնացել է ձեզ հետ։ Նկարչությունը միշտ էլ կա, նկարչությունը իմ համար հոբի է։ Ահա։ Դա չի որ ես չէ պրոֆեսիոնալ զբաղվում խորանալ դա, չէ, իմ համար նկարում եմ պրոստը։ Որքան գիտեմ, արվեստագետների ընտանիք չէր, ինչպես ստացվեց որ Չայկովսկու անվան դպրոց եւ ինչու ընտրեցիք հենց ջութակը։ Ահա։ Ջութակը ինչու ընտրեցի, որովհետեւ այդ մի տեսակ ինքնաբերաբար ստացվեց։ Դա էլ ինքնաբերաբար ստացվեց։ Ես ասեմ, ուրեմն մեր տան մոտ կար մի հատ խաղալիքների խանութ, այդ խաղալիքների խանութում աշխատում էր պապայիս ընկերը։ Եվ որ մանկապարտեզից գալիս էինք մայրիկի հետ տուն, միշտ մտնում էինք այդտեղ ու մի բան այդ անդոջաջան ինձ նվեր էր տալիս։ Ու այդ բանում, այդ վիտրինայում մի հատ ջութակ էր դրած, ես անդադ ասում եմ ես եմ ուզում, չգիտեմ ինչի, ֆորման դուրս գալիս էր։ Այնքան ասեցի, հետ էի ուզում, հետ էի ուզում, ինչև տարան իր ջութակը։ Ահա, իսկ հարևանները ինչպես դա ընկալեցին։ Նորմալ։ Որովհետև ամենադաժան գործիքներից է ջութակը, հատկապես սկզբում։ Մանավանդ որ նոր է սկսում, չէ։ Իսկ ձեր կյանքում հետագայում դուք սաքսոֆոն եք նվագել, այլ գործիքներ։ Սաքսոֆոն սկսեցի նվագել զինվորական օրկեստրում։ Օդեսայում։ Օդեսայում, հա։ Ես որքան ինչ որ չափով հիշում եմ, իհարկե ձեր մանկության տարիները չեմ կարող ես պատկերացնել, բայց անգամ տարիներ անց երաժիշտներին Բաքու մի փոքր այլ կերպ էին անցալում, տենց մի քիչ բակի տղաները ինչ որ sense բաներ կար։ Ձեր ժամանակ ձեր բակի ընկերները ինչպես էին անցալում այն փաստը, որ դուք որոշել եք երաժիշտ դառնալ։ Դες problem չի եղել։ Դες problem չի եղել, հետո ես քանի որ սովորել եմ Չայկովսկու դպրոցում, նրանց էր որ առավոտվանից մինչև երեկո այդ տվյալ տարածքում էի լինում, այսինքն դենց էր բաշխված, դա միջնակարգ մասնագիտական պրոֆեսիոնալ դպրոց է, զբաղվածությունը շատ-շատ է, ու դենց համարյա տան մերձակա Բաքում շատ քիչ էի լինում, կարելի ասել համարյա չէի հասցնում։ Իսկ ընկերներով չէ, ոչ մի պրոբլեմ չի եղել։ Իսկ որ տարիքում Ֆորշլագը դարձավ ձեր անբաժան մասնիկը։ Այդ երևի դա 74-75 թիվներ,
Ես ինչ թվեր եմ ասում, չէ՞։ Դպրոցի սովորելու ընթացքում դպրոցական ընկերներն էին այդպես։ Դպրոցական թվերին էր, հա։ Իսկ կան ընկերներ, որոնք մնացել են ձեզ մոտ դպրոցից։ Իհարկե կան։ Համագործակցում եք մինչ օրս։ Մինչ օրս իմ խմբում բաս գիտարահարը իմ համադասարանցին է։ Արգելված խումբ ունեիք, հա, այն ժամանակ, որովհետև սովետական միության ժամանակ որոշակի երաժշտություն կար, որ ընդունելի չէր, բայց դուք ամեն դեպքում լսում էիք եւ ոչ միայն լսում, այլ նաեւ կատարում։ Հա։ Խումբ ունենք ու մինչեւ այսօր էլ ունենք։ Այս ժամանակ մի քիչ շատ դժվար էր, հիմնականում ամենադժվար պահը գիտեք որն էր, ամենադժվար պահը ապարատուրա ձեռք բերելու պահն էր, այն թվերին, սովետի թվերին։ Հիմա փարկաս։ Հիմա երիտասարդները չեն էլ պատկերացնում, թե ինչ խոչընդոտներ ունեինք մենք այն ժամանակ, ձեր ժամանակ էլ ավելի շատ էին այդ խոչընդոտները։ Ես կուզեի, որ մի փոքր պատմեիք այդ ժամանակաշրջանից, որովհետև շատ մարդիկ կան, ովքեր ասում են, որ լավ էր էլի սովետական միության ժամանակ, բայց որքան ես եմ հասկանում, արվեստագետների համար բավականին դժվար տարիներ էին։ Չեմ կարա տենց ասեմ, որ դժվար տարիներ էին։ Օրինակ էլեմենտարն է, ձայնագրությունները, ցայակացած ձայնագրություն միշտ դա լինում էր ուրեմն պետական վիճակով, այսինքն ոնց որ հիմա է տենց ստուդիան գնում ես փողը տալիս ես ձայնագրություն, տես բան չկար, ուրեմն դու բան էիր անում, դիմում էիր գրում ռադիո պետկոմիտեում, որ ուզում ես ինչ երգ ձայնագրես, իրանք որոշում էին եւ քեզ տրամադրում են ստուդիան ու ժամերը, այդ ամեն ինչ այտենց էր կազմակերպված ու շատ ավելի լավ էր։ Իսկ համաշխարային երգարվեստին եւ ընդհանրապես երաժշտությանը ինչպես էիք ծանոթանում, հնարավորություն կար։ Իհարկե կար, իհարկե կար, ասում եմ, եթե ցանկություն կա, հնարավորություն կստեղծես։ Իհարկե կար, առաջինը այն, որ ռադիոյի հետ շատ մեծ շփում կար, շատ մեծ, շատ լավ մտեր իմ հարաբերություններ եւ դեղից լիքը շատ բան էր մեզ սնում էր համաշխարային երաժշտության տարբեր գոհարների հետ։ Բայց հիմնականում դասական, եթե չեմ սխալվում։ Դեն ընդհանուր կար ամեն ինչ։ Այն ժամանակ ամեն դեպքում հանրային ռադիոն բավականին մեծ դեր ուներ։ Այո։ Շատերի համար։ Այո, մենակ է դեր։ Մենակ դա էր, այո, միակ աղբյուրը։ Իսկ հետագայում ինչպես եղավ, որ դուք հասկացաք, որ դուք պետք է երգեք, այլ ոչ թե նվագեք։ Ես չեմ հասկացել, ինքնաբերաբար ստացվել։ Ձեր շրջապատը հասկացա, որ դուք երգում եք արդեն։ Այդտեն ստացվել է, չէ, այդտենց, չէ որ որոշել եմ, որ ժամանակի բերումով, իրավիճակների բերումով դա ստացվեց։ Իսկ ինչու խմբի անունը դրեցիք Ռեմինոր։ Որտեւ ես երբ որ ինչ-որ երգ եմ գրում, այդ իմ սիրաստորանությունը Ռեմինորում եմ գրում։ Հետո կարող է փոխվի, բայց ոնց որ ասեմ, մատրիցան Ռեմինորում ալ։ Միշտ։ Համարյա միշտ։ Եթե խոսենք հետագա զարգացումների մասին, բավականին հետաքրքիր փոփոխություններ են եղել ձեր կյանքում, լինելով հոգով արվեստագետ, դուք մշտապես եղել եք արվեստի մեջ եւ բավականին երկար ժամանակ եղել եք մետրո թատրոնում, որը նաեւ բեկումնային ն է եղել ձեր կյանքում։ Եթե խոսենք մետրո թատրոնից, այն ժամանակ ես հիշում եմ, որ մեզ համար լուսավոր կետերից մեկն էր մետրո թատրոնը, երբ որ մենք կարողանում էինք շփվել արվեստի հետ եւ տեսնել մեծ արվեստագետների, մեզ համար դուք այն ժամանակ շատ մեծ արվեստագետներ էիք, այսօր ես հպարտ եմ, որ կարող եմ հավասարի պես այստեղ խոսել եւ խոնարհվում եմ ձեր առջեւ դեռ այն տարիներից։ Մետրո թատրոնը ինչպես ստեղծվեց, որովհետև շատ դժվար տարիներին է ստեղծվել եւ բավականին ռեսուրս ուժեր պետք է։ 89-90 թվականներին այդ թվերին ստեղծվեց։ Դա ստեղծվեց շատ բոլորիս կողմից հայտնի եւ սիրված դերասան Վիգեն Ստեփանյանի կողմից եւ ուզում եմ պատիվ ունեմ նշելու, որ առաջի օրվանից ես Վիգենի կողքին եմ եղել, ոնց որ ասած ակունքներում։ Հա, այն ամենասկզբից բեմը լվանալուց սկսած, այսպես ասած։ Ահա։ Ընդհանրապես
ես սիրում եմ շատ թատրոնը, բայց ես նո էլի ոնց որ դիտեք ոնց ես սիրում եմ ու գնացի թատրոն, այնպես գնացի ու գնի հետ ընկերացանք։ Ու տենց այդ ընկերությունը շարունակում է մինչև օրս։ Չնայած թատրոնը պրծավ, կոնկրետ այդ թատրոնը, բայց մեր ընկերությունը հիմա մինչև օրս շարունակվում է։ Այն տարիներին մեզ համար շատ դժվար էր հասնել այդ թատրոն, չկար տրանսպորտ, մենք ոտքով գալիս էինք եւ կապ չուներ, դա ձմեռ էր, աշուն էր, ցուրտ էր, անձրև էր, մենք ոտքով գալիս էինք այդտեղ, որովհետեւ այդտեղի ներկայացումները մեզ համար առանձնահատուկ էին, մոտեցումներ այլ։ Ձեզ համար ո՞ր ներկայացումներ։ Իդեպ մենք էլ էինք ոտքով գալիս։ Բոլորս էինք այն ժամանակ ոտքով գալիս, հիմա չենք էլ պատկերացնում։ Համերասանները համ հանդիսատեսը ոտքով են գալիս, հա, կար տենց ժամանակաշրջան։ Եվ այդ ցուրտ ժամանակ բոլորս միևնույնն է գալիս էինք տակհակնված, այդտեղ նստում էինք, սպասում էինք, ծափահարում էինք, ոգևորվում էինք, այո։ Իշխում այդ օրերը, հա։ Որ ներկայացումներ ձեզ համար առանձնահատուկ։ Առանձնահատուկ Նիկոլայ Ծատուրյանի բեմադրած Ուիլի Թիթիջիկներ։ Ահա։ Շատ լավ տրուպա էր առաջին։ առաջին խմբի հետո փոխվեց դերասանական կազմը։ Ես ներկայ եմ գտնվել եւ հիացած էինք։ Լևոն Հարությունյան, Աննա Էլբակյան, Ազատ Գասպարյան, Ռուսահոգի Վիգեն Ստեփանյան, Ագինա էլ։ Այսօր բոլորը առանձնահատուկ իրենց տեղն ունեն հայ իրականության մեջ։ Թատրոնը իր հետ կթողեց ձեր ստեղծագործական կյանքում, իսկ երկերի մեջ ինչ-որ կերպ արտացոլվեց։ Դե օրինակ ես կարամ սենց պատասխանում, ցանկացած երկ յուրովի թատրոնը, ցանկացած երկ ունի իր սյուժետը, իր զարգացման գիծը, իր կուլմինացիան եւ ֆինալը։ Ես այո, անպայման։ Սիրելի հեռուստացույցներ, մնացեք մեզ հետ, մենք շարունակենք մեր զրույցը, հիշեցնեմ եւս մեկ անգամ, թե պետք վստահեմ, որ կարիքը չկա, իմ հյուրն է Ֆորշը։ Հաղորդման հովանավորներն են Greco Windows-ն Doors ընկերությունը, Cars for You ընկերությունը, Nicole Bakhti Aida Brenda Fairyland խանութ սրահը։Մենք շարունակում ենք զրուցել Ֆորշի հետ եւ անդրադարձանք թատրոնին, որը Բեկումնային էր նրա կյանքում եւ նա համեմատեց թատրոնը երգի հետ եւ յուրաքանչյուր երգ թատրոն է, այսպես ասացիք դուք։ Ամեն ներկայացում փաստորեն, որը դուք պատրաստում եք, ինչպես էիք ընտրում, ինչպես էր ծնվում այդ երգերը։ Ձեզ երբևիցե Ես չեմ կոնկրետ տածել եւ չեմ խորացել մտածել, որ այս սրա մասին երկ գրվի, եթե դե ինչ որ այս մյուս թեմայի մասին երկ գրվի, ամեն ինչ ինքը իրան եկել միամիտ գալիս է։ Երբեք ծրագրավորված ինչ որ տես չի եղել, որ մստեմ երկ։ Հա, մերկու դեպք եղել է կոնկրետ ֆիլմի համար, կոնկրետ ներկայացման համար, տենց որ։ Ահա։ Պետք է գրվի։ Իսկ տարբերվում է մոտեցումը ֆիլմի եւ ներկայացման համար։ Չէ։ Երևանը շատ մեծ դեր ունի ձեր ստեղծագործությունների մեջ։ Ինչն է դարձել դրդապատճառ, հիմք այդ նման նվիրյալ սիրո Երևանի հանդեպ։ Դրդապատճառ կամ հիմք, գիտեք, ինչ-ը բնական է, այդ քաղաքում ես ծնվել եմ, այդ քաղաքում մեծացել եմ, իմ քաղաքն է։ Մենք էլ ենք ծնվել եւ մեծացել Երևանում, բայց Երևանը առանձնահատուկ սիրեցինք ձեր երկերով։ Այդ մեկ է պետք կարելներ, որ սիրել դար, չէ՞։ Դու կարողացաք այդ էմոցիաները տեղավորել երկերի մեջ եւ փոխանցել մեզ։ Բարգաստո, շատ լավ, այս ուրախ եմ այդ փաստի համար։ Որովհետեւ պետք է փոքր ես էլ անկեղծանամ եւ ասեմ, որ իմ դպրոցական վերջին տարիների շրջանում եւ ուսումնական առաջին տարիների ընթացքում մենք բոլորս ապրում ենք ձեր երկերով։ Սիրո խոստովանություններն էին արվում ձեր երկերի շնորհիվ, այո, ընկերության առաջարկները եւ երբ ինչ որ մեկ անդրադիր էր, անպայման այդ երկը հնչում էր եւ բոլորը գիտեին, որ ամեն ինչ լավ է լինելու եւ իհարկե Երևանի նկատմամբ մեր սերը արտահայտում էիք դուք լիովին եւ լիարժեք ձեր երկերով։
Եվ այն ժամանակ մեզ համար դուք առանձնահատուկ կերպար եք, եւ ես հիշում եմ, որ կային վայրեր, որտեղ հավաքվում էին արվեստագետները։ Մենք փոքր ավելի կարես, մենք մի փոքր ավելի երիտասարդ էինք, եւ հետո որ գնում գասի ենք ասում, տեսեք, այնտեղ ֆորշն է նստած։ Եվ այդ վայրերից մեկը նաեւ Կազիրոկն էր, որ դուք չէիք մոռացել եւ երկրից մեկում անդրադարձել էիք։ Եկ Կազիրոկը այն վայրն էր, որ առաջին հերթին դա մեր հին բակն էր, երկրորդ հերթին այնտեղ տենց մի հաճելի մթնոլորտ էր կանգնած, երևի թե այսպես նույն ռիպսիկ ծոցայից էր։ Բայց մեզ չէր թողում ռիպսիկ ծոցան, որ մենք կային կտեղ, ասում էր փոքր է, գնացեք։ Իսկ մեզ բոլորիս ձգում էր դեպի այդ վայրը, որովհետև այդտեղ այն ժամանակ կարկառու ներկայացուցիչներն էին մեր արվեստի, եւ որքան էլ ծանր եւ դժվար տարիներ էին, ամեն դեպքում կար ինչ-որ վերելք, ինչ-որ ծաղկունք կար արվեստի, եւ հետագայում նվազեց այդ ամենը, թե այդ ուժը ուղղակի այդ դժվար տարիներին ինչ-որ խաթաներ հանդիսանում, որպեսի էլ ավելի վառ այդ ամենը արտահայտ։ Կազիրոկի մասին է խոսքը։ Չէ, ընդհանրապես արվեստի։ Իսկ եթե Կազիրոկի մասին էլի բաներ ունեք ասելու, մեծ սիրով։ Չէ, ասեցի։ Ինչ ասեմ, այդ դժվար տարիները ինչ որ ձևի ձեզ ավելի այնց արվեստի մեջ ստիմուլ էին հանդիսանում, որ ինչ որ նոր բաներ։ Դե դժվար տարիներից դուրս գալը ինձ օգնեց թատրոնը, նույն մետրո թատրոնը։ Հետո այդ ընթացքում էլ ես վերահավաքեցի իմ խումբը, Ռե մինոր խումբը, և սկսեցինք աշխատել լայվ, ու մինչև այսօր մենք լայվի մեջ ենք։ Կար մի պահ, երբ դուք բացակայում էիք Հայաստանից, բայց Հայաստանը միևնույնն է ձեզ հետ էր, որովհետև լինելով Արգենտինայում դուք միևնույնը կատարում էիք հայկական երգեր այնտեղ, չնայած դուք այնտեղ հենց ջութակահար էիք։ Ես այնտեղ չէի երգում, այստեղ աշխատում էի։ Բայց կար դեպք, երբ որ կար Հայաստանը ներկայացված տաղավար, եւ այնտեղ դուք անգամ վիդեո։ Հա, մի անգամ եղել է այդպես դեպք, հա։ Ես բաց չեմ թողել։ Ընդամենը մի անգամ է եղել։ Բայց տեսեք, ես գիտեմ այդ մի անգամ մասին, որովհետեւ մեզ համար կարեւոր էր, բայց երբ դուք բացակայում էիք, մենք այդ բացակայությունը զգում էինք։ Դուք այնտեղ զգում եք Երևանի բացակայությունը։ Գիտեք ինչ, այնտեղ նենց բան էր, իմ աշխատանքային ռեժիմը նենց էր, որ ասեցի ջութակ էին ուղակում, բայց ռեժիմը նենց էր, որ արդեն ժամանակ չէր մնում ուրիշ բաների մասին մտածելու։ Եվ այդ ժամանակաշրջանից կար մի արտահայտություն, որի մեջ մնաց ձեր որդու արտահայտությունը, որ ասաց, ես այնտեղ հայտնաբերեցի, որ իմ հայրը ջութակահար է։ Հա, ինչու՞, միչև այնտեղ մեկնելը դուք ջութակ այլևս չէիք նվագում։ Չէ, պրինցիպի։ Ինչու՞։ Ընդհանրապես ջութակ այդ մինչև հիմա նոր վեր սկսելը, Վերջի անգամ նվագել եմ մետրո թատրոնում այդ ներկայացման ժամանակ, բայց այդ գիտեք որտիվն էր, 94 երևի, հա, այդպես 94 թիվը, հա, բայց հիմա էլի վեր սկսեցինք, հիմա գործեր կա, որ ջութակի կտորներ կա, երգեր կա, որ ջութակի կտորներ կա, եւ ջութակը օգտագործվում այդտեղ։ Իսկ ընթացքում, երբ դուք արդեն վերադարձաք, դուք փոփոխություն ինչ-որ նկատեցիք երկրում, քաղաքում մեր, որովհետև բավականին երկար ժամանակ էիք բացակայում։ Որ ճիշտն ասեմ, չէ, որովհետև ինչ-որ դա փոփոխությունն է եղել, այդ փոփոխությունները լոգիկայի մեջ են եղել եւ բնական, որովհետև ինձ ասպասելու ինչ-որ բան չի եղել։ Իսկ քիմիկվա փոփոխությունները, դուք իբրև իրական երևանցի ինչպես եք ընկալում, որովհետև շատ տարակարծիք են մարդիկ, մարդիկ կամ որ ընդունում են, որ քաղաքը պետք է ապրի եւ փոփոխվի, այս մարդիկ կամ որ ասում են, մեր հին Երևանը այնտենց պետք է այդպես էլ մնար։ Պետք է այդպես էլ չմնար, որովհետև 21-րդ դարն է, իսկ հին Երևանը մենք տեղեր կար, մենք հիշում ենք, հենց կենտրոնում հողից տներ էին, ինչ-որ կիսական թափում էին իրար այդ բան, երևք, կար այդ նոր շենքերը, որ կային, որ պրոսպեկտով այդ ենց գրում, այն 4-5 հարգանի շենքերը, որ կան,
դրանք է հասկացանք, իսկ մեծ մասը տենց մի քիչ տենց կիսականց վիճակեր և հետո ժամանակը ընթանում առաջ չէ պետք է ժամանակի հետ քայլել։ Եվ քաղաքն է։ Չենք մնալու են 20 թվի մեջ, նախորդ տարի։ Դուք այնքան գունեղ կերպար եք եղել մշտապես եւ այն տարիներին ես նաեւ հիշում եմ ներողամիտ եղեք, որ ես անընդհատ վերադառնում եմ իմ հիշողություններին։ Սովետական միության ժամանակ մի փոքր եկեղեցու դերը նահանջել էր մարդկանց մտածողության մեջ, որովհետեւ ավելի պետականամետ մտածողությունն էին ներարկում մարդկանց ուղեղների մեջ, բայց Արցախյան շարժումը երբ եղավ, կար մի խումբ երիտասարդների, ովքեր Արցախում մաքրում էին եւ վերականգնում էին հայ եկեղեցիները։ Որքան գիտեմ, դուք հոգեվորականի ընտանիքից եք սերում, Վանի կողմից։ Պապուս, այո։ Բայց ամեն դեպքում դա ձեր մեջ կար։ Ում գաղափարներ դա, ինչպես այդ միտքը ընդհանրապես ծնվեց, որովհետեւ մենք լինելով Երևանում ապշում էինք եւ նաեւ հիանում, որ նման բան է տեղի ունենում։ Ընդհանրապես մենք կոնսերվատորիա ուսանողությունն էր դա։ Եվ կոնսերվատորիան ի տարբերություն մյուս ինստիտուտների ընկերությունը ոչ թե կուրսով էր, այլ ամբողջ ինստիտուտը էր, կապչունի առաջի կուրսա թե երրորդ թե չորրորդ։ Ոտենց սպայկակար, ոտենց մի խումբ կար, որոնք շատ հայրենասեր եւ ազգանվեր, ղեկավարությամբ մեր շատ սիրելի պրոֆեսոր Արմեն Բուդաղյանի, որ այդ ամեն ինչը կազմակերպում էր, այդ ամեն ինչը հրամանատարը ինքն էր։ Ու մենք այդ խմբով, ես հիշում եմ, այդ Ադրբեջանի հետ նոր այդ Ղարաբաղի թեման նոր բացվում էր, մենք նույնիսկ այդ խմբով ավտոբուսով գնացել ենք, որ Ստեփանակերտում, մեր Ստեփանակերտում չէ, ընդհանրապես հայաբնակ վայրերում, այդ եկեղեցիների մոմենտը, 13 եկեղեցի ենք բացել։ Մաքրել, վերաբացել։ Եղավ ձեք մի անգամ, որ ավտոմաքրել, հա, մաքրել, վերաբացել, վերադեպ ավտոբուսով մենք գնացել ենք այդ Ղազախով Ադրբեջանի բանու տարածքով, բայց արդեն շատ վտանգավոր էր։ Հիշում եմ, ավտոբուսի համարները փոխել էին ադրբեջանական համարներին դրել, ուրեմն զգուշ գնացինք Ադրբեջանի տարածքով, գնացինք զգուշ մինչև Ստեփանակերտ հասանք։ Մաքրեցիք եւ որքան հիշում եմ պատարակ էիք մատուցում հետագա։ Այո, մաքրվում էր ու պատարակ էր մատուցվում։ Դե բոլոր երաժիշտներն եւ երգչախմբային մտածողությունը այստեղ ծնվեց։ Ես նորիվ հրաշալի երաժիշտ դիրիժոր Ռոբերտ Մալքեյանի, որը հիմա մեր կամերային երգչախմբի դիրիժորն է, իմ հիշողություններում մնացել է նաև պահեր, երբ միտինգների ժամանակ, եթե չեմ սխալվում, օպերայի տարածքում նաև երգեր էին հնչում, երաժշտություն էին կատարում, արվեստագետները։ Միտինգների ժամանակ հատես բաներ եղել, բայց ես այդտեղ չեմ եղել օպերայի տարածքում։ Կոնսերվատորիայի մոտ։ Կոնսերվատորիայի մոտ։ Ուրեմն վայրն եմ շփոթում։ Կոնսերվատորիայի մոտ։ Կոնսերվատորիայի մոտ, որտեղ ես բավականին փոքր էի, բայց եւ զարմանալի է այսօր, հա, մայրս ինչու էր ինձ տանում այնտեղ, բայց կարծես թե դա համակային շարժում էր եւ բոլորն էին։ Ու երկվում էր Եկմալյան, Կոմիտաս, սենց ուղղվածության երաժշտություն էր։ Իսկ հետագայում այդ ամենը, ես վստահ եմ, որ այդ մոտեցումը այդ ծանր տարիներին, որովհետև հաճախ ասում էին արվեստագետները, դե ինչ պետք է անեն, գնան բանակ, այնտեղ ինչ պիտի անեն, դուք գտել էիք ինչով զբաղվեիք եւ անում էիք շատ կարեւոր գործ, որովհետեւ վստահ եմ, որ այդտեղ մնացած մարդկանց համար, ովքեր մնացել էին եւ դեռևս բնակվում էին այդտեղ, կարեւորագույն կետերից մեկն էր։ Ինչ եք դուք մտածում, արդյոք ամեն ոք կարող է գտնել այն, ինչով պետք է զբաղվի, այլ ոչ թե խոսա եւ գնահատականներ տա եւ կապ չունի դու արվեստագետ ես թե զինվոր, դու ունես քո անելիքը։ Իհարկե ամեն ոք պետք է զբաղվի այն միսիայով, այսպես ասած, որը ի վերուս նրան դրված է եւ նա պետք է կատարի։ Իսկ խոսալը, քննադատելը, ես կոմենտում դա պարապ խոսքերի ինչ որ անիմաց ժամանակ վատնելու պես մի բան է, խոսալով չի, անելով է։
Շնորհակալություն, մենք ունենք եւս մեկ փոքրիկ դատար, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք մեր զրույցը։ Հաղորդման հովանավորներն են Greco Windows-ն Doors ընկերությունը, Cars for You ընկերությունը, Nicole Bakhti, Aida, Brenda, Fairyland, Խանութ Սրահը։ Քանի որ դուք շատ հետաքրքիր կերպար եք բոլոր առումներով եւ ես մշտապես հետեւել եմ ձեր բոլոր հարցազրույցներին, բոլոր ընթացիկ հնարավորություն ունենալու դեպքում միշտ լսել եմ դուք ինչ եք ասում, ես անընդհատ լսել եմ որ դուք սիրահարված մարդ եք, դուք ապրում եք ուղղակի սիրահարված լինելով։ Արտանում եք սիրահարված եք, չգիտեմ, մանկուց սիրահարված եք եղել։ Ինչպես է դա լինում, ինչպես է այդ զգացողությունը, զգացմունքը այտենց մշտապես ձեր կողքին։ Դարապես սիրելը ճիշտ բան է։ Սենց բանկա չի մնա ֆրապա մեծ, սենց լոզուն կա տիպի բանկ կա ասեն։ Սեր կփրկի աշխարը, հա՞, սենց։ Ահա։ Սիրել պետք է կոնկրետ, չեմ ասում, կնոջ հանդեպ սերը կամ չէ, ընդհանրապես։ Սիրո զգացողությունը անհրաժեշտ է։ Սիրո զգացողությունը ամեն ինչի հանդեպ, օդի հանդեպ։ Իսկ Եղանակի հանդեպ, դրամատուրգության հանդեպ, կնոջ հանդեպ։ Իսկ փոքր ժամանակ հաճախ էիք սիրահարվում։ Հիշու՞մ եք ձեր առաջին սերը ով էր։ Մանկապարտեզում, դպրոցում։ Ով ես ընդհանուր այդ գաղափարը ընդհանուրի մեջ եմ տենում, չեմ կոնկրետանում։ Ոնց որ ասես, չեմ մանրացնում այդ գաղափարը։ Okay, իսկ եթե դուք ձեր կնոջը հանդիպեիք ոչ թատրոնում, ոչ այդ ստեղծագործական մթնոլորտում, նա միևնույնն է կգրավեր ձեզ։ Ինչո՞ւ կապրենք, կտեսնենք չէ։ Իհարկե։ Իհարկե։ Հետաքրքիր ժամանակներում ենք ապրում, ամեն ինչը փոփոխական է եւ կարծես թե ամեն օր ինչ-որ նոր ինֆորմացիա ենք ստանում, բայց արվեստը այն ոլորտն է, որը անսասան է մնում եւ թույլ չի տալիս, որպեսզի ինչ-որ բաներ կան եւ խանգարեն, որպեսզի ապրի, զարգանա եւ իր ընթացքն ունենա։ Դուք Երևանում ստեղծել եք մի կետ, մի վայր, որը շատ երևանյան է։ Եվ այդ ակումբը ինչպես որոշեցիք ստեղծել, ոնց եղավ, որ դուք որոշեցիք, որ պետք է ի վերջո այն վայրը, որտեղ բոլորը կարող են գալ եւ հասկանալ, որ իրենք Երևանցի են սրտով, հոգով, մտքով եւ, չգիտեմ, բոլոր բջիջներով։ Այդտենց վայր ստեղծելու գաղափարը վաղուց կար, բայց դրա պատճառը, դրդա պատճառը նա էր, որ վերջապես պետք է գա մի օր, որ ոչ թե ինչ-որ մեկի մոտ աշխատես, այլ դու աշխատես ինքդ, քո մոտ, քո համար։ Չէ, մեկի համար չաշխատես։ Որ տան նման էլի։ Այդպես էլ կա, բոլորը զգում են այդ մտնոլորտը այդտեղ։ Իսկ ձեր վերաբերմունքը ձեր ворթուն, դուք բավականին մշտապես նրան բարձր եք գնահատում եւ խրախուսում եք յուրաքանչյուր նրա քայլի մեջ։ Դա առանձնահատուկ մտածված մոտեցում է, թե դուք իսկապես համարում եք, որ նա այն երիտասարդն է, որին կարիք չկա ինչ-որ օգնություն ցույց տալ կամ ինչ-որ բաներ ասել։ Դա մտածված չի։ Դա իրոք այդպես է եւ ոչ ասում եմ, այս ասում եմ ոչ թե նրա համար, որ ինքն որթինա կողում ան բան, չգիտեմ, շատ խելոք տղա է։ Լրիվ արվեստի մեջ է ինքը, էլի շատ։ Ինստիտուտն է ավարտել, դերասանական ֆակուլտետը, մեր թատերական ինստիտուտի եւ հիմա նկարվում է ֆիլմեր, ես կողմ եմ կողմ։ Բավականին սիրված է եւ ճանաչված, բայց սովորաբար երիտասարդները երբ ունենում են ձեզպես ծնողներ, շատ դժվար են ստվերի տակից դուրս գալիս եւ կտրվում։ Ես ընդհանրապես իրա գործերին չեմ խառնում, ինքը շատ ինքնուրույն է։ Խնդիրը չի ունեցել։ Հա։ Ինքը շատ ինքնուրույն է եւ իր ցանկացած ինչ-որ բան անում է, այդ իրա որոշումն է, ես չեմ խառնում, ես դեռ միանշանակ ինքը ազատ է։ Հետո էլ արդեն մեծ մարդ է, ինչ խառնում։ Իս մասնագիտության ընտրությունը ինչպես եղավ։ Մասնագիտությունը ավարտեց երաժշտական դպրոցը, Չայկովսկու դպրոցը ու գնաց թատերական ինստիտուտ։ Իր որոշումն էր դա։ Իր որոշումն էր։
Իսկ կա ինչ որ վայր, որտեղ դուք միասին եք ստեղծագործում, կա ինչ որ տարածք, որը ձեր երկուսինն է։ Դե ակումբն է, էլի։ Ակումբում եք միասին։ Ես լավ ընկերներ եք։ Կարելի ասել, հա։ Խորհուրդներ հարցնում է, թե գիտի որ միևնույն է խրախուսելու եք։ Չենք մանրանում այդքան։ Ահա, շատ հաճելի թեթև հարաբերություններ են ձեզ մոտ։ Հաճելի թեթև, ճիշտ է։ Կա ինչ-որ բան, որ դուք կուզեիք ավելացնել, խոսել, ներկայացնել, իմ թեմաները այնքան շատ են, ես չգիտեմ, որին անդրադառնամ։ Ինձ հետաքրքիր են ձեր բոլոր երգերը, ինձ հետաքրքիր են յուրաքանչյուր երգ, ես վստահ եմ, որ ինչ-որ բան է, կայծ է եղել, որ այդ կայծի շնորհիվ դուք որոշել եք հենց այդ երգը գրել։ Օրինակ, ես եմ քո ընկերը, ինչպես, ինչ պատմություն ունեն։ Երկ գրվել է Երազը, ասեմ։ Արտնացել եք արդեն կար։ Երազիս Ամերիկայի տալիս։ Որտեղ։ Չեմ հիշում, կարևոր չի։ Ու ինչ որ լավ երգ է երգու, հետո այդ երգերից հետո հենց եղա, որ արտնացա, մեկ գնա խոհանոցում, որ ջուրխում եմ, գիշերն էր, իսկ իմ մոտ դաշնամուրը միշտ բաց դրածա, նոտայի թուղթը բան դրածա, դաշնամուրի կողքով անցնելով տես նոտաները խզբզեցի, այդ ինչ որ երգում է, ջուրը սխմեցի, շարունակեցի քնել, առավոտը արթնացա, տեսա ինչ որ շատ սիրուն մեղեդի է գրած այնտեղ, ու մերկու բառը գրած էր հետը, որի սորցումեց այդ գաղափարը ու վերնագիրը, ինքն Երազի մեջ է այդ երգը գրվել։ Լավ երազներ եք տեսել։ Տենց չէ, որ անթափ տենց ալում։ Գունավոր սիրուն մեղեդիական երազներ եք տեսել։ Իսկ Քրիստ Մանարյանի հետ համագործակցությունը։ Քրիստ Մանարյանի հետ մեր համագործակցությունը սկսել է Ալ հեռուստաընկերությունից։ Եթե կհիշեք, Ալ հեռուստաընկերությունը առաջի անկախ հեռուստաընկերությունն էր անկախ Հայաստանում։ Հենց ամենաիսկզբանը մենք կանգնած ենք այդ հեռուստաընկերության ակունքներին, Քրիստել Մանարյան, Սարգիս Միքայելյան ղեկավարությամբ, հայտնի պոետ և գրող Մերժան Տեր-Գուրանյանի, ու տենց ոտքի կանգնացրինք այդ ամեն ինչը, Քրիստ Մանարյանի հետ այդ տարիներին ենք շատ մտերմացել, ու տենց մտերմությունը գնալով շարունակվեց ու վերացվեց կարգին ընկերության։ Իսկ կարող ենք մենք ասել, որ այն տարիներին բավականին ինքնատիպ երաժշտություն էին լսում, ավելի կոնկրետ ասենք ռապիս, և ձեր ստեղծագործությունները առանցքային եղավ և նոր շունչ բերեցին, և դուք ինչ-որ չափով նաև առաջին էիք քաղաքային ֆոլկով, որ մտակ այդ դաշտ և ընդունվեցիք։ Ձեր կարծիքով որն էր այն գրավականը, որ ձեզ ընդունեցին այդպես ծռնբաց։ Իմ կարծիքով երևի այդ գրավականը նաև, որ ես իմ երաժշտության մեջ ազդիվ եմ, կեղծ ու ստից բաներ չեմ անում, երևի դա է։ Ինձ թվում է, դուք միայն երաժշտության մեջ չեք, որ ազնիվ եք։ Ավելի լավ։ Իսկ երբ մարդիկ ձեզ մոտենում են անընդհատ հիացմունքի, ինչ-որ խոսքեր են ասում, վստահ եմ, երբ դուք երգում եք, բոլորը ձեզ հետ միասին երգում են, որովհետև բոլորը ճանաչում են, գիտեն այդ երգերի բառերը, այդ էմոցիաներն ու էներգիան, որը կան, որ դուք տալիս եք մարդկանց, դուք հետ ստանում եք։ Այ, իհարկե, իհարկե, օրինակ ես, որ մի 2-3 տարի առաջ էր, վելոտրեկում համերգ ունեցա, այ, մտքիս թելը կտրվեց։ Էմոցիաների մասին էինք խոսում։ Ամբողջ հանդիսատեսը, ագին հանդիսատես կար, էրի իմ ասաց էրի ազնիվ են լսում այդ ամեն ինչը ընկարում, կեղծ բան սուտ բան չկա, ձեր համար ամեն ինչ բնականոն և իրա նորմալ հունով ընթանում է։ Հանդիսատեսը տարբերվում է տարբեր երկրամասերում։ Իհարկե։ Հայերը, Հայաստանում, Միացյալ Նահանգներում։ Հայերը, Միացյալ Նահանգներում։ Այո, և Հայաստանում։ Ես տեղ մի անգամ եմ համերգ ունեցել, շատ ջերմ ընդունելություն է եղել 10 տարի առաջ, իսկ Հայաստանում, միշտ լավ է,
դժվարը, շատ դժվար ասեմ Գյումրիի հանդիսատեսը։ Խստապահանջ են։ Այո, դժվար են, չէ՞, ծափահարում։ Չէ, բայց ես ծևը գտել եմ։ Եվ որն է այդ ձևը։ Չեմ ասի։ Գաղտնիք կմնա։ Շատ լավ, ողջունենք բոլոր գյումրեցիներին եւ ավարտին հաղորդման։ Ես կուզայի, որպեսզի դուք մշտապես դուք սիրո խոստովանություն եք անում մեր քաղաքին, սիրուն, ընկերությանը։ Սիրո ենք խոստովանություն կուզայի լսել այստեղ բոլոր հայերի համար, որովհետև մենք բոլորս անդած սպասում ենք, շատերը հնարավորություն չունեն պարզապես ձեզ հետ շփվելու, բայց բոլորը գիտեն, որ դուք առանձնահատուկ երևույթ ու կերպար եք եւ սպասումներով լի են։ Ինչ կասեիք նրանց։ Կարո՞ղ երկու խոսքով ասեմ։ Իհարկե։ Ժողովուրդ, սիրեք իրար։ Զմիմյանս։ Զմիմյանս։ Եվ եւս մեկ անգամ հիշեցնենք մեր հեռուստադի տողին, որ այստեղ համերգներ են լինելու, մենահամերգ է լինելու, այո, եւ ամբողջ խումբը ձեզ հետ է այստեղ։ Այո։ Ամսի 3-ին, 5-ին եւ 7-ին։ Եվ 7-ին, այնպես որ բաց չթողնենք։ Չէ, սխալացի կներեք, 1-ին, 3-ին, 7-ին։ 1-ին, 3-ին եւ 7-ին, այնպես որ առիթ բաց չթողնենք, որովհետեւ 10 տարի առաջ են աԵղել այստեղ, Աստված գիտի, երբ երկրորդ անգամ կժամանի, իդեպ հեշտ հասակ։ Չէ, ինչերը գնացիրի հետ խնդիրներ կան։ Իսկ այդ երկար ճանապարհը։ Հա։ Ուղղանակ իջնենք Լոս Անջելես, նեն ստացվեց որ իջանք Մայամի։ Իսկ եղել է, որ դուք այդ ճանապարհների ընթացքում երկրեք օթանավում։ Խմիշում։ Իսկ ինչ երկեր եք լսում դուք։ Ես օրինակ ինձ մոտ էսպիսի տպավորությունն է, որ դուք դեստում եք օթանավ, միացնում եք այդ։ Չէ, աբսոլյուտ։ Ականջակալը եւ լսում եք երաժշտություն։ Կամ կարդում եմ։ Ահա, ինչ։ Ինչ որ գրի։ Ժամանցային, ինչ որ։ Հա, հա, չէ, չէ։ Թեթև։ Թեթև բան։ Թեթև ժամանցային։ Թեթև ժամանցային բաներ, որ ժամանակ անցնի, կամ եք քնածեմ։ Okay։ Չէ, ես ընդհանրապես երաժշտություն լսել տենց։ Բայց ձեր պարագայում քնելն էլ լավ արդյունք տալիս փաստորեն։ Տանը իմ մոտ բան է ուղղակի, բախա միացրած միշտ։ Ահա։ Չէ, այդ ֆոնը միշտ կանգնած է։ Եվ բախի ներքո գրվում են սիրո խոստովանությունները Երևանին եւ ոչ միայն։ Կարալի լի տես բան։ Ես անչափ շնորհակալ եմ այս դրական լիցքերի համար, որ դուք այսօր մեզ փոխանցեցիք, որ ընդհանրապես դուք այստեղ եք, անդավաճան եք մեզ հայերիս, մեր քաղաքին, ձեզ եւ ձեր ստեղծագործություններին։ Շատ շնորհակալություն, Գարի ջան, շատ շնորհակալություն ձեր ստուդիային, ձեր հրավերին եւ ձեր գեղեցկությանը։ Շնորհակալ եմ։ Սիրելի հեռուստադիտ տող, այսօր մեզ մոտ այսքաններ, մնացեք մեզ հետ։ Thank you.